Բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում արձական հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ասել է, որ Թուրքիա համար ոչ մի խոչընդոտ չի լինի Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու համար, եթե Հայաստանը լուծի իր խնդիրները Ադրբեջանի հետ, այսինքն կատարի Ադրբեջանի պահանջները։ Տևական խաղաղություն կառուցելու համար Հայաստանը պետք է անկեղծ կանգ դրսևորի Ադրբեջանի հետ խնդիրները լուծելու համար։ Նա նշել է, որ ենթակառուցվածքային նախագծերը, որոնք իրականացվում են Արցախի օկուպացված տարածքներում Թուրքիայի մասնակցությամբ, ավտոճանապարհները եւ երկաթուղիները տնտեսական եւ առևտրային շահավետ հնարավորություններ կստեղծեն տարածաշրջանի բոլոր երկրների համար։ Ադրբեջանի, Թուրքիայի, Իրանի, Վրաստանի եւ Հայաստանի համար։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagangtv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարհի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ եւ նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը օկուպացված Վարանդայում, Ֆիզուլիում մասնակցել են նորակառույց միջազգային օդանավակայանի բացմանը։ Ալիևի եւ Էրդողանին են հանձնվել օդանավակայանի բանալիները։ Վարանդայում նորաբաց օդանավակայանի հիմնարկելը տեղի ունեցել 2021 թվականի հունվարի 14-ին։ Օդանավակայանը սկսել է ինքնաթիռներ ընդունել պաշտոնական բացումից դեռևս 8 ամիս առաջ։ Առաջին փորձնական թռիչքը օդանավակայան կայացել է օգոստոսի 22-ին, եւ այսպես Արցախի օկուպացված տարածքները մեծ արագությամբ կառուցվում են Թուրքիայի մասնակցությամբ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը կարող են լուծել սահմանի հարցը հիմնվելով Խորհրդային Միության շրջանի քարտեզների վրա, սակայն այդ գործընթացը փոխզիջումներ է պահանջում։ Նա հավելել է, որ առանց Ռուսաստանի այդ հարցը հնարավոր չէ լուծել, քարտեզները Ռուսաստանի Դաշնության բանակի գլխավոր շտաբում են։ Ըստ Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ռուսաստանը կողմ է նաև, որ գտնվի Արցախի կարգավորման բազմակողմ ձևաչափ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահությամբ։ Պուտինը վստահ է, որ Հայաստանի այսօրվա իշխանությունները կկարողանան փոխզիջումով կարգավորել այդ կարևոր խնդիրը ի օգուտ տարածաշրջանի բոլոր երկրների։ Արձագանք հեռուստաընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ, նկարահանումներ եւ լուսապատկերներ։ Վերջին երկու տարում մեր նկարահանումները համարվել են լավագույններից Միացյալ Նահանգներում։ Այցելելով մեր կայքը կտեսնենք ժամանակակից հնարքներով ստեղծագործական գեղեցիկ աշխատանքներ։ Օգտվեք մեր ծառայություններից և ստացեք մասնավոր զեղչեր։ Thank you.
Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է ներկայացնում իր բազմապիսի ծառայությունները՝ պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող է գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքից գործողային վիդեո-ֆոտո ստուդիոն նկարահանում է Հարսանյան ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատների։ Այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը, ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzagantv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։